գյուղացու վիճակը ինչ է։ Սահման պահողը գյուղացին է, ժողովրդին կերակրողը գյուղացին է։ Անուշադրության կենտրոնում է, տեր չկա, տիրական չկա, ֆինանսավորում չկա, չի կարող ապրել։ Բարով ես եկել, սիրում հարգում եմ։ Աստված քեզ պահապանը լինի։ Ես էլ ծառուկյան։ Ինչ հարցով պետք է լինի, ես էլ կօգնեմ։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Հատ կխնդրեմ դուք ներկայանաք։ Հովհաննես Արիբեկյան։ Որ թիվ եք, պարոն Հովհաննես։ 61, 1961։ Դեպքը կներկայացնեք, ինչ ա եղել, ոնց ա եղել։ 20 թվի պատերազմի մասնակից եմ, տղաս էլ նույն պատերազմում զոհվել է։ Ձեր տղան քանի տարեկան էր։ 30։ Կամավորական էր։ Դե դեպքը եղավ, անցավ ամեն ինչ, ինձ չէին ասել, որ ես ինձ բնակարան ա հասնում, 23 թվին նոր իմացել եմ։ Երբ պարտավոր են ինձ հենց 20 թվին ասել, էլի։ Մի խոսքով, դե բնակարան չկա, ես Ռուսաստան եմ մենք ապրել, որպես թողել ենք, Եռաբլուրի խաթր չեմ էլ ուզում հետ գնամ կամ ոնց հետ գնամ։ Այսինքն որպես զոհվածի հայր ձեզ բնակարան էր հասնում։ Հա։ Իսկ այդպիսի եղել են մարդիկ, ովքեր ստացել են մինչև օրս։ 2000 թվի հերթագրվածները։ Այսինքն 20 տարի հետո են ստացել։ Հա։ Հիմա իմ պարագայում ասին դե մի 5 տարի։ Մենք այդ 5 տարին անցավ։ Հիմա էլ ասում են, ես Փաշինյանին էլ եմ նամակ գրել, Պապիկյանի հետ էլ եմ խոսացել, ասում են՝ 3 ամիս, 5 ամիս։ Մի շաբաթ առաջ էլ ասին՝ չէ, չէ, հիմա մենք բաներին ենք տալի, ակադեմիա ավարտածներին։ Հետո գեներալիտետին, հետո միջին սպայական կազմին, հետո նոր զոհվածների հարցը կլուծենք, այսինքն դա գալիս է 32 թիվ ու բարձր։ Որ այդպես էլի, դե հիմա 65 տարեկան եմ, ես ինչ պատրաստվում եմ ապրեմ 120 տարի, թեկուզ 10 տարի պատրաստվում եմ ապրեմ, կամ ոնց ապրեմ։ Մենք դա այն բառը չի, չեն ասում չենք տալի։ Ասում են կտան։ Դեռ ասում են մի 6 ամիս սպասի, հետո ասում են մի տարի սպասի, հետո ասում են 2 տարի, հիմա էլ ասում են 6 տարի սպասի։ Այսինքն հիմա իրանք ասում են մոտավորին մինչև որ թվական պետք է սպասեք։ Մինչև 32 թիվը։ Հա։ Որ հետո ձեր հերթը կհասնի, թե ձեր կատեգորիայի հերթը կհասնի։ Չգիտեմ, այդ պարզ չի։ Որովհետև եթե ուսանողներին են հիմա տալի, հապ չէ, ու ղարաբաղցիներին են տալի, էլի հապ չէ, մենք փաստորեն ոչ մի բան ենք այս երկրում, էլի։ Այսինքն ես կարամ սենց շտաբներում ապրեմ, բան անեմ։ Դուք հիմա, հա, կարելի ասել, բաց երկնքի տակ եք ապրում գրեթե։ Հա։ Ու դա իրանք էլ գիտեն, մի 10 հատ գեներալ գիտի, ով ինձ ճանաչում է առաջի պատերազմից, ասեմ։ Այսինքն դուք Արցախյան նաև առաջի ազատամարտին եք մասնակցել, 20 թվականի 44 օրյա պատերազմին։